Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հրապարակել է Դոնբասում ռուսական դեսանտի գրոհի տեսանյութը, ցույց տալով, թե ինչպես են ընթանում ռազմական գործողությունները ռազմիդաշտում։ Ռուսաստանը հայտնում է, որ ուկրաինական կողմը թիրախավորել է Դոնբասի բնակավայրերը կամ զոհեր։ Ռուսաստանի զինված ուժերը գիշերը հարվածել են ուկրաինական զորքերի կառավարման 18 կետի, զորքերի ու տեխնիկայի տեղակայման 543 վայրի։ Խոցվել է ուկրաինական բանակի 12 անոթաչու և 1 բայրաքթար։ Ուկրաինական կողմը հակահարձակում է սկսել Իզյումի հատվածում, Սախարկովի շրջանում է, ըստ ուկրաինացիների, ռուսներն այստեղից նահանջում են։ Զելենսկին իտալական ռային հարցազրույց է տվել ու ասել, որ պատրաստ է հանդիպել Ռուսաստանի նախագահ Պատրաստ եմ խոսել Պուտինի հետ, բայց միայն նրա, ոչ թե նրա միջնորդների հետ, և ոչ թե վերջնագրերի այլ երկխոսության պայմաններում։ Զելենսկին այս սկանդալային հայտարարություն է արել, նշելով, որ Մակրոնն իրեն առաջարկել է զիջումներ անել, բայց ինքը չի համաձայնել։ Դավիթ Սարգսյան, ժամլրատվական։